Չես կարողանում սիրել և ընդունել քեզ այնպիսին, ինչպիսին, որ կաս։ Դա փակ շղթա է և դու նաև չես կարողանալու սիրել քո շուրջ, կյանքը, մարդկանց, կենդանիներին, ամեն բան։ Նրա համար սերը սկսվում է նախ ինքդ քեզանից։ Եթե չկա սեր և հարգանք ինքդ քո նկատմամբ, ապա միշտ հիշիր, քեզ ոչ մեկ ոչ սիրելու է, ոչ էլ հարգելու է։ Կատարիր այս վարժությունը, այն հոյակապ օգնում է, որպեսզի լցվես սիրով և հարգանքով ինքդ քո նկատմամբ։ Աջ ձեռքը պահիր կողք, ձախ ձեռքը պահիր գլխագագաթի վերևում, ափով դեպի գլխագագաթը։ Եվ այստեղ փակում ենք աչքերը, 1 րոպեի չափով, ներշունչը կթով, արտաշունչը բերանով։ 1 րոպե հետո փոխիր դիրքը, աջ ձեռքը վերևում, ձախը կողք։ Շնչառությունը ներշունչը կթով, արտաշունչ վերանով։ Այնուհետև բարձրացրու երկու ձեռքերը վերև, ափերը նայում են առաջ, ուսերը ետ ու ներքև մեջքը ուղիղ է, ներշնչիր կթով, արտաշունչ վերանով։ Մեկ րոպե կատարելուց հետո իջեցրու ձեռքերը և բացիր աչքերը։ Ուշադրություն, ամբողջ պրոցեսի ընթացքում աչքերը պետք է լինեն փակ, ներշնչիր կթով, արտաշնչիր բերանով։ Եվ յուրաքանչյուր դիրքում մնա 1 րոպե ժամանակով։ Այնուհետև իջիր ներքև, ձեռքերը իջեցրու ներքև ու հանգիստ շնչիր։ Հանգստացնելով միտքը, շնչառությունը, մարմինը։ 2 րոպե այստեղ մնալուց հետո կարող ես բացել աչքերը։